Էդգար Էլբակյան կրծերը մահացել է 2000 թվականի օգոստոսի 13-ին, ընդամենը 18 տարեկան հասակում։ Նա խաղացել է թատրոնում, կինոյում, տարբեր թատրոններում իրականացրել է մի շարք բեմադրություններ։ Նրա մահից հետո Սոնա Ռուբենյանի կատարման «Փլուսին» երգը դարձել է ամենասիրված երգերից մեկը։ Երբ Էդգարը նոր էր մահացել, նրա մայրը դերասանուհի Աննա Էլբակյանը ասում էր, որ իր կյանքը հասել էր ներքին մահվան սահմանագծին։ Աննա Էլբակյանի խոսքով նա հոգևոր մահ էր ապրում, որդու մահից հետո Աննան ասում էր, որ ամեն օր լաց էր լինում։ Չնայած սուքը չպիտի հավիտենական լինի, ժամանակը կորուստը չի լրացնում, բայց ես քրիստոնյա եմ։ Ինչպես կարող է հավիտենություն չլինել, ինչու ենք այսքան սիրում իրար, եթե սերը երկինք չի գնալու։ Աննան նաև հարցազրույցներից մեկի ժամանակ նշել էր, որ որդու մահից հետո ամուսինը Արմեն Էլբակյանը դուրս է եկել փողոց ու բարձր բղավում է. «Եթե ճիշտ է, որ կա հավիտենություն ու դու կաս, և քո մոտ է իմ տղան, ինձ նշան տուր»։ Աննա Էլբակյանի խոսքով անձրևի կաթիլներ տեղացին հենց ամուսնու վրա, իսկ հուղարկավորության օրը երկնքում հայտնվել էր մեծ ծիածան։ Բաժանորդագրվեք մեր ալիքին, սեղմեք զանգակի վրա, որպիսի առաջինը դուք տեղեկացված լինեք վերջին և ամենաթեժ լուրերից։